Ամենա տենց պատկառելի միջավայրերում տղամարդկանց մասնակցությամբ մեկ է խոսքի մեջ բառեր են բանանում, բառեր են արտահայտվում, որ դու հասկանում ես, թե այդ հանցավոր ենթամշակույթ, հանցավոր, թե հանցագործ, թե քրեական, կներեք, քրեական ենթամշակույթը ինչ մեծ ազդեցություն ունի մեր կյանքի վրա։ Մենք սա չենք բանանում, որովհետև բարոյականության մասին խոսեց պարոն Վարդանը, ես լիարժեք համաձայն եմ։ Ես լիարժեք համաձայն եմ, բայց ինչ բարոյականություն։ Մեր միջավայրում, մեր երկրում այնց են խոսում, ես հիմի համոզված եմ, սա նեգատիվ ընկալում է ունենալու շատերի շրջանում, ասենք տղայականության մասին այնպիսի մակարդակներով է խոսվում Հայաստանի Հանրապետությունում, որ ասում ես ինչ նկատի ունեն էլի։ Այսինքն բանը տղայականությունը մեր մեր հանրային բարոյականության շատ մեծ կարևոր մասը, բայց դա քրեական ենթամշակույթի մտածողությունը։ Տղավարի, եկեք տղավարի այս հարց, այդ ինչ ա նշանակում, ուզում եմ հասկանամ։ Դա ցանկացած մեկնաբանություն դա ունի, բայց դա հաստատ կապ չունի օրինականության, իրավակարգի սահմանադրականության հետ։ Որտեւ եթե դրա հետ կապ ունենար, կարսենք արի սահմանադրավարի այս հարցը լուծենք։ Հենց ինչ ենք ասում, եկեք տղավարի այս հարցը լուծենք։